Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցին։ Բարև ձեզ, պարոն Սակունց։ Ես ձեզ տաղավար եմ հրավիրել զրուցելու երեք հիմնական հարցերի շուրջ, որոնք այս կամ այն կերպ երեքն էլ վերաբերում են ուժային կառույցներին։ Խորհրդարանում բավականին բուռն քննարկվում էր Լուսավոր Հայաստան կուսակցության այս ընդդիմությունը կամ առաջարկը, որով անընդունելի էր համարվում ուժային կառույցների, մասնավորապես ոստիկանության և ԱԱԾ-ի վարչապետի վերահսկողության տակ լինելը, և առաջարկում էր, որ դա տանել ազգային ժողովի հաշվետվողականության տակ։ Ինչ եք կարծում, սա զուտ ընդդիմությունն է, թե իրոք լուրջ խնդիր է սա իրավական պետություն կառուցելու ճանապարհին։ Դա իրավական պետության և ժողովրդավարական պետության հետ ուղղակի առնչվող հարց է։ Եվ դեռևս 2018 թվականի միջև Սերժ Սարգսյանի վարչապետի թեկնածու առաջադրվել է, եթե հիշեք, այդ օրենսդրական փոփոխությունների փաթեթը շատ հափշտապ իրար հետևից կատարեցին, ամբողջ պետական կառավարման ապարատը հարմարեցվեց մեկ անձի իշխանության ապահովմանը։ Եվ հենց այդ ժամանակ էր, որ ուրեմն ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, հատուկ քնչական ծառայությունը, քնչական կոմիտեն ուղղակի վարչապետի ենթակայության տակ, ոչ թե կառավարության նույնիսկ, այլ ուղղակի վարչապետի ենթակայության կառույցներ դարձան։ Եվ դա ուղղակիորեն հակասում է իշխանությունների տարանջատման և փոխզսման սկզբունքին։ Սա ակնհայտ է, սրա մասին ժամանակին մենք շատ հստակ մեր գնահատականներ հետ տվել ենք, և մնում է օրակարգում, այսինքն անկախ նայես, թե հիմա ընդդիմությունը ինչ է ասում, ինչ չի ասում, դա տրվել են ժամանակին, և ավելի նույնիսկ 2015 թվականի սահմանադրության այդ փոփոխությունների ժամանակ, երբ որ ներկայիս ընդդիմության կոչվածները գնում էին Սերժ Սարգսյանի հետ ուրեմն ուղղակի հանդիպման, չգիտես ինչ էին քննարկում լեգիտիմացնելով, այն ժամանակ մենք դա գնահատել ենք որպես պարտադրված սահմանադրություն, այսինքն մեկ կուսակցական կառավարման համակարգի սկզբունքը ամրագրվեց սահմանադրությամբ, և դրա տրամաբանությանը համապատասխանեցվեց այդ կառավարման այդ մեկ կուսակցական սկզբունքին, նաև օրենսդրական այն փոփոխությունները, որոնցով այդ ուժային կառույցները նշված իրավապահ մարմինները դրվեցին ուղղակի վարչապետի ենթակայության տակ։ Հիմա, և ըստ էության պետք է ասել, որ Թավշյա հեղափոխության արդյունքում, երբ որ մերժվեց այդ կառավարման համակարգը, բովանդակային առումով դա այդ անարդարության և մի իշխանության, մեկ անձի իշխանությունը մերժվեց այդ կոնցեպտը, և բնականաբար ուրակարգ վերադառնում է այն հարցերը, որոնք ժամանակին մենք ձևակերպել էինք։ Այսինքն ես ուզում եմ ասեմ, այստեղ նույնիսկ քաղաքական դաշտում ընդդիմություն, դիմություն հարցի առարկա չէ, սա կառավարման համակարգի հարց է, և այստեղ մենք գործ ունենք հետևյալ մի իրավիճակի հետ, որ իշխանությունը ինքը շատ հստակ չի ձևակերպում ուղերձը կամ մոտեցումը, որ հրաժարվում է կառավարման այդ սկզբունքից, և եթե նույնիսկ ասում է, որ հրաժարվում է, այսինքն միտում չունի, որպես իշխանությունը պահի, ապա նաև չի ներկայացում հստակ գոնե այն ժամանակահատվածը, որի ընթացքում պատրաստվում է այդ փոփոխությունը կատարել, այսինքն իշխանության տարանջատման և փոխզսման սկզբունքին համապատասխան, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, հատուկ քնչական ծառայության, քնչական կոմիտեի առայժմ այս քանի մասով սահմանվի արդյունավետ պարլամենտական հսկողություն, հա՞։ Սա շատ կարևոր հարց է, և նորից կրկնում եմ, իշխանությունը պետք է հստակ ասի, որ ենթադրենք, ոչ թե ասի, որ ամեն տարի չեն փոխում սահմանադրություն կամ բան, ինչպես ասեց Նիկոլ Փաշինյանը, ոչ, դա այն պատասխանը չէ, որ պետք է տրվի, այլ պետք է հստակ ելնելով ժողովրդավարական և իրավական պետության
գաղափարի սկզբունքից հստակ ներկայացվի, որ օրինակ ավելի ազնիվ կլինի ասել, որ առայժմ այս փուլում հնարավոր չեն գտնում, քանի որ ենթադրենք անցումային այս ժամանակական ընթացքում պետք են այդ մարմինները զուտ անձնական երաշխավորության, հա, բայց ենթադրենք 1 տարի կամ 1.5 տարի հետո անելու ենք այդ փոփոխությունները, սա կլիներ հստակ, եւ եթե ասում եմ, սա պետք է ասվի առանց ամաչելու, առանց ուրեմն ինչ որ թաքցնելու, որովհետև հստակությունը եւ իրավական կանխատեսելիությունը վարքագծի մոտեցումների վստահ եմ հանրությունը կընդուներ եւ կհասկանա, թե գոնե հիմնավորումների տեսակետից, հա, ինչու համարյա։ Հիմա ասում են, որ նա Նիկոլ Փաշինյանը հակեր է Սերժ Սարգսյանի համար կարված կոստյումը եւ Էդմոն Մարությանն էլ շատ էսպես, հա, սիրուն ձևով դա հանեց, ցույց տվեց այժմ։ Արդեն այսօր քաղաքական այսպես կոչված դիսկուսիայի շրջանակներում պատկերները, ներկայացումները հավելի պատկերավոր ներկայացնելու, հա, որոշ դեպքերում անվանում են ուրեմն պոպուլիզմ կամ չգիտեմ ձևեր, դրա մասին չի խոսքը, դա բայց խնդիրն է կայանում նրանում, որ այստեղ մենք գործ ունենք անհստակ դիրքորոշման, անհստակ ուղերձի, թե ժամկետի, թե ձևակերպման առումով իրական դիրքորոշման հետ, որը թույլ է տալիս կամ տեղ է տալիս նման նաև արձագանքների, որովհետև վստահաբար ես ասում եմ, որ ես անկանոնից թե ով կլներ այս անցումային փուլում, նույն կարող է մոտեցումները ունենալ զուտ իշխանության տրամաբանության տեսակետից, բայց կարծում եմ այս խնդիրները դրանք միայն իշխանության տրամաբանության տեսակետից չպետք է մոտենալ, այլ ընդհանրապես պետության տրամաբանության տեսակետից, որը նշանակում է, որ պետք է այդ կառույցները չլինեն վարչապետի վերահսկողության տակ, եւ մենք ինչու համար, որովհետեւ տեսեք, այն որ այդ կառույցները, հիշենք, առաջին անգամ պարլամենտական վերահսկողության ուրեմն վերահսկողությունից հանվեց, եւ հիշում ենք անվտանգության եւ ներքին գործերի նախարարություն, հետո անվտանգության ծառայություն կամ նախարարություն, որոնք ըստեղան պարլամենտական հսկողություն, գոնե ֆորմալ, դրանք Ռոբերտ Քոչյանի օրոք հանվեց 2005 թվականի սահմանադրությամբ եւ ուղղակի նախագահի ենթակայության, հա, կառույցներ դրվեցին, ճիշտ է, կառավարության առընթեր կառույցներ դարձան, բայց կառավարության նիստերը նախագահում էր ուրեմն նախագահը, ըստ էության կառավարության որոշումների ուժի մեջ մտնում էին միայն նախագահի ստորագրությունից հետո, ըստ էության փաստացի նրանց ղեկավարը եւ ղեկավարն էին նշանակում էր հանրապետության նախագահը, ըստ էության դրանք հենց գործադիր իշխանության գլուխը հանդիսացող նախագահի ուրեմն ուղակի ենթակայության տակ դրվեցին Ռոբերտ Քոչյանի օրոք, որը շարունակվեց միջև ուրեմն Սերժ Սարգսյանի նախագահության ավարտը, չէ՞, և սահմանադրական այդ պարտադրված փոփոխությունից հետո կառավարման ձևը փոխեց, բայց բովանդակությունը չփոխվեց, անունը նախագահից դարձավ վարչապետ որպես գործադիր իշխանության իրական կրողի, եւ այդ կառույցները հորիզոնական տեղափոխվեցին ուրեմն նախագահի ենթակայությունից ուրեմն վարչապետ, այսինքն այստեղ պարլամենտական կառավարման սկզբունքը նույնիս աղավաղվեց, ես ուզում եմ ասել, որ հասկանանք, թե էվոլյուցիան ինչպես է եղել, եւ հիմա պարլամենտական կառավարման, եթե դիլնում ենք դրանից, եթե չնայած անկախ նրանից, եթե նույնիսկ նախագահական լիներ կառավարման ձևը, էլի պետք է դրանց նկատմամբ պարլամենտական արդյունավետ վերահսկողություններ իշխանությունի տանջատման սկզբունքի տրամաբանությունից ելնելով, եւ ինչի համար այս պատմական շարքը ներկասի, որ դրան այդ մարմինները ընկալվել են եւ այդպես էլ եղել է որպես հետապնդման գործիք քաղաքական անդիմադիրների դեմ, քաղաքացիական ակտիվիստների դեմ, եւ գործադիր իշխանության ուղակի գործիքներն են եղել անվերահսկելի գործիքները իշխանությունը իրականացնելու համար, ես էլ պայմանավորված չպետք է լինի անձով, հա, եւ ես առումով ինչքան էլ որ վստահենք Նիկոլ Փաշինյանի խոսքերին եւ իր մոտեցումներին, իշխանության տրամաբանությունը թելադրում է որոշակի վարքագից, եւ մենք մեր ամբողջ խնդիրն է, որպեսզի իրապես, օրինակ ազգային անվտանգության ծառայությունը, ենթադրենք նույնիսկ եթե առաջնշանակում է վարչապետը օրինակի համար, չէ, բայց նա ուժի մեջ է մտնում միայն պարլամենտի կողմից հաստատվելուց հետո, օրինակի համար, սա մեխանիզմ է, որտեղ ազգային անվտանգության ծառայության պետը չի ուղակի կախված լինում վարչապետից, այլ նա, որ քանի որ հաստատվում է
պարլամենտի կողմից քվեարկությունից հետո, ուրեմն նշանակում է պարլամենտական պարլամենտի դերը մեծանում է։ Սա մեկ։ Երկրորդը, այո, նա օպերատիվ կառավար ընթացիկ եւ այլն կառավարման տեսակից հաշվետվությունը եւ այլն ներկայացնում է վարչապետին, հա, որպես գործադիր իշխանություն, բայց համակարգի տեսակից նա պետք է հաշվետվություն ներկայացնի, զեկուցումներ ներկայացնի, նաեւ ուրեմն պարլամենտին անպայման օրենքով սահմանված։ Հիմա այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա մյուսը։ Իսկ արդյոք ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի այն խնդիրներով, որոնցով հիմա զբաղվում է։ Մենք գտնում ենք, որ պետք է զբաղվի միայն հետախուզությամբ եւ հակահետախուզությամբ։ Քնչական գործառույթներից պետք է ազատվի, այսինքն քնչական ծառայություն տեղափոխվի քնչական կոմիտեի ենթակայության տակ կամ ընդհանրենք հատուկ քնչական ծառայության, նայած ըստ դրա մասին էի ուզում ես դες հարցնեմ, նայեք, մի կողմից մենք տեսնում ենք, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ դուք ինձանից շատ լավ եք հետևել սրան, կարող է համաձայն չմնեք, բայց ես կարծում եմ առաջին անգամ մեր ազգային անվտանգության ծառայությունը փորձում է թափանցիկ լինել եւ ասենք նրա ծառայության ղեկավարը գնում է խորհրդարանում հանդիպում է, ինչ-որ քննարկում է ծավալում, այս կառույցը ավելի բաց է, նրա ղեկավարը հաճախ լրագրողներին հարցազրույցներ է տալիս, մյուս կողմից այդ մենք տեսնում ենք, որ ԱԱՑ-ն ինքը անվերահսկելի կառույց է, այսինքն չկա մի կառույց, որ իրեն վերահսկի, չէ՞, համաձայնեք թե չէ։ Դե հենց դրա մասին է խոսքը, այստեղ մենք չպետք է ելնենք այս պահին, ասենք հետ հեղափոխական այս մտնոլորտում վարկագծով պայմանավորենք այդ հաշվետվականությունը, այսինքն մարդկային գործունեությունը։ Այո, ես հասկանում եմ, որ իրավական մշակույթի կարևոր բաղկացուցիչ մաս է կազմում ավանդույթը, եւ գուցե մենք գործունենք նոր ավանդույթի հետ, բայց այսինքն չգրված կանոններ, որը արդեն դառնում է որպես ոչ, որպես կանոն, որին պետք է հետևեն մյուս հետո, բայց հաշվի առնելով մեր քաղաքական մշակույթը, կառավարման մշակույթը, որը դեռևս իրապես մերժել ենք, բայց դեռևս ձևավորման փուլում է, դա պետք է նաև իրավական ուրեմն հիմնավորումներ կամ երաշխիքներ տվեն, որ ոչ թե բարի ցանկությամբ լինի, այլ դա լինի օրենքով պարտադիր, որ ոչ թե պատգամավորը հարցով դիմի կամ հարցումներ անի, չնայած օրենքը միայն այնպես է սահմանում, որ պատգամավորը իր վերաբերող հարցերով կարող է հարցապնդում անի, դա ասեմ, այլ օրենքի ուժով պարտավորված միազգային անվտանգության ծառայության պետը զեկուցումով հանդես գա ազգային ժողովի առջև, եւ դա անկավ նայած դա կլինի Վանեցյանը, թե Պողոսյանը, թե Պետրոսյանը, դա լինի օրենքի պահանջ։ Նմանապես ոստիկանությանը, օրինակի համար մենք գտնում ենք, դա մեր առաջարկությունների միուս մասն է, որ առաջի անգամ հրապարակային ասում եմ, որ ոստիկանությունը նույնպես պետք է բաժանվի երկու մասի, ասենք հասարակական կարգի պահպանության ծառայությունը, դա իրապես պետք է լինի քաղաքական իշխանության առաջի պարտականությունը, չէ՞, այսինքն նախարարության կազմում, բայց քրեական ոստիկանությունը, քրեական հետախուզությունը ինքը առանց պետք է առանձնացնի ոստիկանության ծառայությունից, եւ ինքը նույնպես լինի առանձին պետական մարմին, որի ղեկավարին, հա, որ թեկուզ առաջարկի վարչապետը կամ նա նշանակի, բայց հաստատումը լինի վերեստին ազգային ժողովի կողմից։ Պարզ է, ինչի համար, որտեղ ոստիկանությունը նույնպես հետապնդման որպես գործիք, եթե հիշենք մեր պրակտիկան, ոչ թե հասարակական կարգի պահպանման միջոցով, այդ ծառայությունը իրականացնելու միջոցով է օգտագործվել որ ճնշման գործիք, այլ ընդդիմության, քրեական ոստիկանության, քրեական հետախուզության միջոցով է եղել, այսինքն սա այս երկու տարբեր գործառույթներ, քրեական հետախուզության գործառույթները եւ հասարակական կարգի պահպանության գործառույթները համատեղվել են մի իրավապահ մարմինի մեջ, եւ մի ձեռքով նա կարգ է իբր թե պահպանել, մյուս ձեռքով է հանձնել քրեական ոստիկանությանը, որը քրեական հետապնդում է արդեն նախաձեռնել։ Սա էլ պետք է առանձնացվի, այսինքն այստեղ էլ մենք արմատական տարբերություն ունենք նախարարության կարգավիճակ կի միջոցով պարլամենտական վերահսկողության մեխանիզմին, հա, այո, հասարակական կարգը պետք է լինի, օրինակի համար տարածքային կառավարման նախարարության ինչ-որ գործառույթ, որը կարող է համայնքային ոստիկանության նաև ինստիտուտների միջոցով կարգավորի, հա, ոնց որ ասենք թե կրթական հաստատություններն են, ասենք թե կամ մարզային ենթակայության, կա համայնքային ենթակայության, կա հանրապետական ենթակայության, չէ, նույնպես հասարակական կարգի պահպանումը ըստ շրջանակների կարող է բաժանվել, բայց քրեական ոստիկանությունը պետք է մեկ միասնական մարմին, բայց նախարարության կարգավիճակից դուրս լինի եւ պետական մարմին, որի նկատմամբ նույնպես տարածվի, պետք է տարածվի ուրեմն պարլամենտական վերահսկողության իմ նշած մեխանիզմը։ Ավելին, այստեղ մենք կարևորում ենք, որ պիսի մենք որևէ կուսակցություն, որը ունի բացարձակ մեծամասնություն ազգային ժողովում,
միայն նրանից կախված չլինի, որտեղ դա միակուսակցական, հա, համակարգի տրամաբանությունը կաշխատի։ Ձայնի մեծամասնությամբ իրանք կհաստատեն, ենթադրենք, վարչապետի հաստատած կամ կառավարության հաստատած ղեկավարին, ասենք։ Այլ որ բացարձակ մեծամասնության պարագայում ընդդիմությունը, այսինքն այդ փոքրամասնությունը նույնպես որոշիչ դեր ունենա դրանց այդ ղեկավարների հաստատման գործում։ Ես կա հատուկ բանաձև, ոչ թե ձայների ուրեմն քանակով է որոշվում, այլ համամասնությամբ է որոշում։ Ենթադրենք, պետք է վերջնական որոշման մեջ երկու, թե մեծամասնություն, թե փոքրամասնությունը հավասար մասնակցություն ունենան, իրենց ձայները հավասար նշանակություն ունենա վերջնական որոշման մեջ։ Այսինքն դուրս է գալիս, որ առանց փոքրամասնության հետ համաձայնեցնելու այդ մարմնի ԱԱՍ-ի ղեկավարը կամ քրեական ոստիկանության կամ հետախուզության ղեկավարը կամ ասենք թե հատուկ քնչական ծառայության պետը կամ քնչական կոմիտեի պետը չեն կարող հաստատվել։ Հա, այստեղ արդեն ընդդիմության դերը որոշիչ է դառնում։ Այսինքն նաև այս մեխանիզմն են առաջարկում։ Նկատուն են, որ մեր առաջարկները իշխանությունների տարանջատման եւ փոխզսման սկզբունքի ապահովման վերաբերյալ ավելի հիմնավոր են։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս առաջարկները, որը նույնիսկ եմ կրկնում, ենք նաև որպես գաղափար դեռևս անցած տարվա վերջին ուրեմն ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության վերականգնման ծրագրի շրջանակներում, մի քիչ ավելի կոնկրետացված էլ ներկայացնելու ենք եւ պատրաստ ենք ներկայացնելու եւ ակնկալում ենք, որ պետք է լինի քննարկում։ Բայց չի կարող այն մոտեցումը, որ անորոշության մեջ թողնել խնդրի լուծումը, ընդունելի լինել։ Այսինքն պետք է ինչպես այսօրվա վիճակը։ Այո, որտեղ տեսեք ոնց է, անորոշությունը անթույլատրելի է սահմանադրական մարմինների եւ պետական մարմինների ձևավորման տեսակետից, հա, նրանց մոտեցումների տեսակետից, որոնք էական տեսական նշանակություն են պետության ապագայի համար։ Դա մեկ տարվա չի, երկու տարվա չի, մեկ իշխանության խնդիրը չի, հա։ Հասկանալի է։ Ես ունեմ մի կոնկրետ դեպքի մասին խոսենք, Դավիթ Սանասարյանի դեպքի մասին խոսենք, աղմկահարույց մենք կարող ենք այս դեպքը համարել, եւ այստեղ շատերը նաեւ նկատում են ԱԱՁ-ի եւ այն ծառայության միջև հակասություն, որը միջև վերջերս ղեկավարում էր Դավիթ Սանասարյանը։ Դուք ինչպես եք հետևել այս գործին, ինչ արձագանք ունենք։ Մենք շատերս իհարկե ներքին ինֆորմացիա չունենք, ես օրինակ չունենք, որպեսզի դատողություններ անենք, դուք ինչ կարող եք ասել։ Առաջի հենց մոտեցումից այն տեղեկատվության այն պակաս ասեմ, թե հակասությունն ասեմ, կամ ԱԱՁ-ի տարածած հայտարարությունը կատարվում է, ոչ չէ, դեպքի հետ կապված։ Սա գալիս է փաստելու, թե ինչ ազդեցություն եւ նշանակություն ունի պարլամենտական վերահսկողության բացակայությունը։ Ես ես վստահեցնում եմ, որ պարլամենտական վերահսկողության սահմանադրական նորմերի եւ օրենսդրական նորմերի արկայության դեպքում այս հարցը անմիջապես դառնալու է պարլամենտական քննության առարկա։ Առնվազն պարլամենտական լսումների, հա, ձևով։ Եվ հիմա չկա որևիցե իրավական մեխանիզմ, որ պարլամենտը իհարկե կան այնտեղ քննիչ հանձնաժողով եւ այլն եւ այլն, բայց դա չի հարցը։ Այլ որ նման դեպքերում արդեն օրենքի ուժով, եթե նման իրավիճակ, ուրեմն որտե՞ղ դա պետական մարմիններին է, չէ՞, վերաբերվում, ուրեմն խնդիրը դառնալ անկախ նախաքննությունից դառնալ պարլամենտական քննության առարկա եւ պարլամենտին զեկուցվեր, օրինակի մասով, քանի խոսքը վերաբերում է պետական մեկ այլ մարմնի, հա, ղեկավարի կողմից ինչ որ եւ հեղափոխության սիմվոլների խորհրդանիշներից մեկի։ Այստեղ ես համաձայն եմ այն առումով, որ օրենքի առջեւ բոլորի հավասար պատասխանատվության սկզբունքը հստակ պետք է լինի, բայց ես այստեղ ավելի շատ ամրագրում եմ այն խնդիրը, որ այստեղ վարչապետ, ԱԱՁ-ի պետ, ՊՎՑ-ի պետ այս երանկյունին փակ շղթան մնում է չբացված։ Եվ այստեղ ով է որոշիչ դեր ունենալու։ Իհարկե քննչական մարմինն աշխատում է, չէ՞, բայց վերջին հաշվում մենք շատ լավ հասկանում ենք, որ մարդիկ պետք է մեկը մյուսի հետ շփված լինեն։ Եվ այդտեղ չկա իշխանության մյուս ճյուղը, հանձինս պարլամենտի, այսինքն ազգային պարլամենտական վերահսկողության բացակայության պարագայում ռիսկերը, անվստահությունը, ընդհանրապես նման գործերի նկատմամբ մեծանում է, եւ դա չպետք է պայմանավորվի հանրության ընկալման տեսակետից, թե վարչապետի կամ ԱԱՁ-ի պետի կամ ուրեմն պետական վերահսկողության ծառայության պետի, անկախ անձերի նրանց
որակից, բնույթից եւ այլն եւ այլն։ Այսինքն, այսպես վստահության մասը, վստահելի պետք է լինեն կամ խնդիրների լուսման հիմքում պետք է լինի ոչ թե անձերի նկատմամբ վստահություն, չնայած դա շատ կարեւոր է, այլ ինստիտուտների նկատմամբ վստահությունը, օրենքի եւ ինստիտուցիոնալ, հա, կարգավորումների նկատմամբ վստահություն։ Ես սա եմ ի սկզբանե ամրագրում, որովհետեւ ունենք, ես ի դեպ ասեմ, չգիտեմ ինչի մոռանում են, ես շատ խիստ վերապահումով եմ մոտեցել ԱԱՑ-ի պետի նշանակմանը, որովհետև միշտ հարց եմ բարձրացրել. Արդյոք ԱԱՑ-ի պետը ներքաշված չի եղել քաղաքական հետապնդումների կամ քաղաքական ակտիվիստների վերաբերյալ ուրեմն տեղեկությունների հավաքման մեջ, ի սկզբանե այն ժամանակ, ինչպես ոստիկանապետի հետ կապված, հա, իհարկե, որտեղ նրանք եղել են համակարգի, այսինքն մենք ստեղ եղել եւ պաշտոններ են զբաղեցրել, այո, այստեղ միակ նույնիսկ եթե ընդունենք, որ մեկ ղեկավարի փոփոխությամբ ընդհանրենք պետք է բավարարվել համակարգային փոփոխությամբ, բայց որը աբսուրդ է, բայց համակարգի նկատմամբ վստահության հարցը մշտապես եղել է։ Ես հասկանում եմ, որ բավական կարևոր եւ օպերատիվ տեսակետից արդյունավետ են այդ գործիքները, նկատում նախորդ իշխանության կորումպացված ուրեմն ներկայացուցիչների հայտնաբերման, քրեական հետապնդման իրականացման տվյալներ, բայց կներեք, ես իշխանով էլ որ ցանկանամ, գործիքների նկատմամբ կամ ընդհանրակարգերի նկատմամբ վստահությունը պետք է ունենամ, չէ՞, վերջնաշու։ Եվ բավական լուրջ խնդիր է, եւ ես կարծում եմ, որ այստեղ ցավոք սրտի գալիս ենք հերթական անգամ այն մտքին, որ հեղափոխությունից հետո շատ կարճ ժամկետում պետք է իրականացվեր այդ անցումային արդարադատություն ասածը, որի հիմքերից մեկը այդ իրավապահ դատաիրավական մարմինների արմատական փոփոխություններն էր, ապահովելը, որպեսզի վստահություն առաջանար, որ այդ այլևս այդ մարմինները, հա, չեն հանդիսանում իրենց բովանդակությամբ այն, ինչ որ կային, որտեղ մարդիկ նույնն են մնացել։ Եվ ես ուշագրավ մի հատ հարց բարձրացեցի, որը կամ կանխամտածված կամ գիտակցված անուշադրության է դարձվում, կամ էլ որոշների կողմից շատ ուժեղ հարցակման այն տարբ։ Այս մեկ տարվա ընթացքում ԱԱՑ-ի ցույց տվեք մի հատ ԱԱՑ-ի ապարատի ներսում մի հատ կոռուպցիոն հանցագործության բացահայտման դեպք։ Եկա մաքուր է այդ համակարգը։ Այո, դուք պոդքասթ մեկ հիպոթ, այսինքն դուք, այսինքն մի ոնց որ մի ժամանակին ասում էին, որ բանակն է մաքուր, բանակին գիտեք պետք է բանակ։ Այսինքն մենք հիմա խոսում ենք մի բանի մասին կամ փորձում ենք, չգիտեմ, ինչ որ եզահանգում կատարել, որ մաքուր է եղել, հա, այս բան։ Այն դեպքում, երբ որ ամբողջ կոռումպացված քաղաքական իշխանության կարևորագույն գործիքներից մեկը իշխանության, դա հենց եղել է ԱԱՑ-ն։ Եվ հիմա այդ ԱԱՑ-ը, մի ասենք, մի հատ պետա փոխվել։ Ընդանրիկ պետի տեղակալ մեր կողմ փոխվել են։ Բայց ինքը ոչի փոխվել։ Գործիքակազմ մտածելակերպով, ես վստահում եմ, որ չի փոխվել։ Եվ հիմա ինչքանով մենք կարող ենք դա ընդունելի համարել, հա, ավելին ես ասում եմ, մի կոռուպցիոն, այսինքն խոսել կամ մտածել կամ ենթադրել, որ կոռուպցիոն ամբողջ շղթաներից ձեռք է մնացել ԱԱՑ-ն, կներեք, դա անհետեթություն է։ Ես նույնիսկ այս հարցը մշտապես ա եղել, ուղղակի պարզապես այդ հանրային ակնկալիքների տեսակետից կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման ուղղությամբ գործողությունները կարծես թե ծտվել են այդ համակարգային փոփոխությունների օրակարգը, այդ խնդիրը, բայց դա չի նշանակում, որ անդած պետք է ստվերված մնան, չէ՞, վերջնաշու։ Այսինքն մենք ունենք իրապես դատաիրավական համակարգի ինստիտուտների եւ նրանց նկատմամբ պարլամենտական արդյունավետ վերահսկողության սահմանման խնդիրը եւ նրանց գործառույթների հստակեցման խնդիրը, գործառույթների չկրկնելու խնդիրը, որովհետև կոռուպցիայի գործով ինչի պետք է ԱԱՑ-ն զբաղվի, եւ ոչ թե ՀԿՑ-ն, ասենք թե, հա, եւ այն, որի մասին նաեւ հենց վարչապետն է ասել, որ պնդել քանի անգամ նշել, որ գործառույթները չպետք է կրկնվեն, բայց մենք ակնկալում ենք, որ ոչ միայն այս խնդիրը, չէ, մենք, ես գտնում եմ, որ այս խնդիրները հասկանում են քաղաքական իշխանությունը, բայց քաղաքական իշխանությունը պետք է հստակ սահմանի իր մոտեցումները, որ մենք իմանանք, եւ ժամկետները, թե ինչքան ժամանակում է պատրաստվում այս փոփոխությունները կատարել։ Երբ են ի վերջո սահմանադրական, նորիզական փոփ եւ ինստիտուցիոնալ փոփոխությունները պատրաստվում անել, պետք է լինի կանխատեսելի մոտեցումը։
Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սաքունց, հետաքրքիր զրույցի համար։ Սա մի թեմա է, որի շուրջ իրավամ կարելի է խոսել, եւ ես ասեմ, որ սա մի թեմա է, որը շատ սրա շուրջ մտածել ենք, բայց շատ դեպքերում չենք խոսում։ Այդպես եղել է ազգային անվտանգության ծառայության նկատմամբ, ոստիկանության նկատմամբ, բանակի նկատմամբ, ընդհանրապես այս իրավական, այս համակարգի մաս կազմող այս ուժային կարևոր կառույցների շուրջ։ Ես կարծում եմ, որ նաեւ հեղափոխությունը մեզ պետք է ավելի բաց դարձնի նրանց, որպեսզի նրանք էլ լինեն հաշվետու հասարակության համար, եւ ոչ թե միայն հասարակությունը լինի նրանց տեսադաշտում, նրանք էլ պիտի լինեն հասարակության տեսադաշտում։ Հիշեցնեմ, որ տաղարում զրուցում էի Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։